Գրոհե Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում Դավիթ Անհաղթ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Բարև ձեզ հարգելի հետեւորդներ, այսօրվա մեր ցուցակիցը՝ Stamina ընկերության հիմնադիր Վահագն Ղազարյանն է։ Վահակ, շնորհակալ եմ Ձեզ հրավերն ընդունելու համար։ Բարև Ձեզ Անուշ ջան, շնորհակալություն յուրընկալելու համար։ Սիրով։ Վահակ, արմատներով որտեղից եք, ովքեր են ձեր նախնիները եւ ինչ-որսի ընտանիքում եք մեծացել։ Ընտանիքի մասին խոսելիս պետքա նշեմ որ հիմնականում հորական կողմի արմատները Հայաստանից են։ Պատմական Մուսալերից, իբրեի թե բոլորին հայտնի Մուսալերան 40 օրով ռիսկ մորական կողմից ավելի դեպի լեռնային Ղարաբաղ։ Ահա սենց կարող եմ զեկուցեմ։ Իհարկե, եթե խոսքը գնում է արմատներին, կապած լինելու գենետիկայի եւ այլն, ավելի շատ դեպի մուսալեռնա։ Ու կյանքի տարբեր этаպերում առիթ ունեցել եմ նաեւ գնալու, գտնելու պատմական, ապապական մեր տունը, որտեղ հիմա իհարկե ցավոք սրտի քրդեր են ապրում եւ այլն, բայց այդտեղ կամ մի գյուղ, որը վակաፋ կոչվում, ինքը Թուրքիայում միակ հայկական գյուղն է, այդ Մուսալերան 7 գյուղերից մեկն է, որտեղ որ երկու անգամ ինքս Yerevan եմ ու առասարակ տեսել եմ թե ինչ ենք թողել ու ուր ենք եկել։ Իսկ մնացած առուններով իհարկե Մուսալերսիները իրանք առանձնանում են, առանձնատկությունները նրանումա որ բոլորը գիտեն իր հերոսական մարտերի մասին եւ эտ գենետիկան փոխանցվել է սերնդից սերունդ 60-ական թվականներին ովքեր որ գաղթել էին ու եկել էին այստեղ 65 թվականին կարծեմ այստեղ Էջմիածնի շրջանում գինևետյի յուղ կա ըհը այդ գինևետյի յուղը վերանվանում են եւ մուսալերգ յուղ են կոչում որի հենց տարածքում էլ հուշարձանակ առրացվում իհարկե այդ ամենջի ակոնկներուն պապիկսա կանգնած հենց իր նախաձեռնությամբ է░տ ամեն ինչ եղել ու ամեն տարի սեպտեմբերի 3-րդ կիրակի այտեղ տոնակատարությունն է լինում մարտկաց հարիսային բաժանում որպես մտաղ եւ մենք բոլորս ոնց որ այդ ամեն ինչը տեսնելով այդ արմատներին շատ շատ ամուր կպած ենք եթե չեմ սխալվում ձեր papika քահանայ է եղել ճիշտը այո այո խոսենք մի քիչ այդ շատ հետաքրքիր պատմություններ են պատմությունների sense մի ամբողջ գույտ ա որովհետեւ ինքը ֆանտաստիկ կյանք <a>ունեցել։ Իհարկե երկ վերջում արդեն քահանա ա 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 մարտիկ, որոնք որ 65 տարի միասին իրंचं կյանքը ունեցել են ապրել են եւ ապրել են շատ փառահեղ, ես կարողam ասեմ, որովհետեւ մինչեւ այսօր մենք ոչ միայն հիշում ենք, այլ նաեւ իրենց abandonույտները, շարունակողն ու կրողներն ենք, իրենց ցավակներով, իրենց thorns-երով, իրենց արդեն ծորներով ու կան էնպիսի abandonույտներ մեր ընտանիքում, որոնք որ հենց ամենասկզբից այդպես դրված են եղել։ <Ressur> Անկամեմ որ թորներ զավակները բոլորը ղեգարթավանքում են իրենց մասակալությունն ունեցել, հիմա ծորները կնունքը եւ այլն մենք շատ հենց տարբեր ավանդույթներ ունենք եւ դրված բաներ ունենք մեր ընտանիքում, որը որ հենց գալիս է ճիշտ հիմքից ու մենք ըստեղյալ էթե ամեն ինչը շարունակողներն ենք, էթե ամեն ինչը կրողներն ենք, ու մեզ համար շատ կարեւոր է եւ հristոնեական ուղությունը եւ նաեւ շատ կարեւոր է որ մենք ինքներս հասկանանք թե ոնց պետքա զեվավորվի սկզական այդ այդ սկզբունքները լավ ամուր ընդունիք ունենալով։ Շատ բարի։ Ոհակ պիշ կրթություն ունեք։ Կրթության մասին խոսալիս պետքա գնամ մի քիչ հետ, որովհետեւ շատ տարբեր ճանապարհներ ա ա ըհը ամենասկզբում ֆիզմատ դեպրոցից, որովհետեւ ծնողներս ինչս ֆիզիկա մաթեմատիկական կրթություն ունեն եւ անպայման ուզում են որ երեխաներից մեկը գոնե շարունակի։ Իհարկե ժամանակ ինձ մոտ մի քիչ այլեր պլանները ֆուտբոլի ճուղն էի ուզում երազանք էր ֆուտբոլիստ դառնալ եւ այլն բան, բայց իհարկե դ երեւի թե ճիշտ որոշում էր ֆիզմա դպրոցը շարունակելը որովհետեւ ինքը քեզ ուղակի սովորածնա խնդիր լուծել, կապչունի ինչ խնդիր։ Սկզբում մաթեմատիկական հետո կյանքի, հետո բիզնեսի եւ առասարակ խնդիր լուծելը դա մարդու ըստ իս ամենակարևոր հատկանիշներից մեկն է, որովհետեւ դու տարբեր իրավիճակներում կյանքի տարբեր փոլերում կարող ես շատ տարբեր խնդիրների բախվես ու դու պետքա առնվազն կարողանաս գեներացնել երկուսից ավել լուծումներ, որտիսի ինքդ հասկանաս թե որ լուծումն է քո համար օպտիմալ։ Այդ mm -hmm. տեսանկյունից շատ կարևոր անալիտիկ ուղղույթuna ձևավորել ինձ մոտ։ Իսկ ինչ վերաբերում է համասարանական բակալավրի կրթությունը, ապա մասնագիտության տնտեսագիտը, բակալավրի, հետո իհարկե մագիստրոսական կոչում ունեմ ապավագական գործի եւ վերջում արդեն բիզնես վարչարություն MBA ամերիկյան համասարանում այդ այսպես ասած ֆինալներ, որով որ ամրապնդեցի եւ կատարելա գործեցի բոլոր ընդգիտելիկ ներունակությունները, որոնք օրհանաժշտեն գրագետ բիզնես անելու համար։ Ահա։ Այսինքն ձեր կրթությունը առանցնակի հերոջի եղել այն գործունեությունից, որը մասնագիտությունից հերոջի, ինչ որ անում եք։ Հա, իհարկե, որովհետև իմ մասնագիտական, այսպես կարիերան սկսելա դեռ 2012-13-ից, չնայած որ շատ ավելի վաղ տարեհից եմ սկսել աշխատել, որովհետև ընտանեկում հայերից գործարությամբ եrz բաղվում եւ ընտանեկան տարբեր բիզնեսների մեջ ես ինքս սովորում եի նաեւ 15-16 տարականից աշխատել եմ իսկ դրանից հետո ադը, արդեն երբ որ բանակից վերադարձա այդ ժամանակվանից արդեն այսպես կարիերան սկսելա ապահովագրական ոլորտում իսկ տնտեսագիտություն, ապահովագրություն, իրանք այսպես ասած ռիսկերի հաշվարկ, ճիշտ կարողանալ տնտեսություն ողել ակտուար մաթեմատիկա եւ այլն դրանք բոլորը այն մասնագիտական, այսպես ասած, ուղղություններն են, որով որ ես կարողացայմ աշխատանքում հաջողել։ Եվ հետո երբ որ արդեն իհայտ եկավ ինքնապես բիզնես սկսելու գաղափարը, դա եղավ պատճառ, որ ես արդեն վերջում ամերիկյան համասահանium իմ բիզնես գիտելիքները զարգացնեմ, կատարելա գործեմ, որ կարողանամ այդ բիզնեսը առաջ տանել։ Ահա։ Կորոնավիրուսի ժամանակ, երբ որ, այսպես ասած, Խառնաշփոթեր ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարում եւ շատ ընկերություններ փակվում էին՝ դուք հիմնադր ethic-իք ձերը։ Բիզնեսի համար երկու դեպքում է շատ ծանը լինում, երբ որ ունենում է շատ մրցակիցներ, ուժեղ մրցակիցներ, եւ երբ որ առհասարակ չունենում մրցակից։ Ձերը երկրորդ դեպքն է, եւ ինչպես հաղթահարեցիք, ինչպես մարդկանց համոզեցիք թե ինչ եք ներկայացնում, քանի որ ունեք բազմաթիվ գործընկերներ։ Մարդիկ ովքեր հավատում են ձեզ մի շատ գալուսն հարցի համար իրականում ամեն ինչի հիմքում հետեվալն է առնա, որ ցանկացած ճկնաժամ ինքը ոչ միայն խնդիրներ ա իր հետ բերում այլ նաև ստեղծման որ հնարավորություններ որովհետև այդտեղ կազմակերպություններ են փակվում շուկան ազատվում ա մաքրվում ա եւ այդտեղ իհայտ են գալիս նոր հնարավորություններ եւ իհարկե նաեւ իհայտ են գալիս տարբեր ուղություններ որոնցով որ դու կարող ես ստեղծես MPC-ի ապրանքներ կամ MPC լուծումներ, որը մինչև էլ չի եղել, որովհետև մի գոցա եւ դրա անրաժաշտությունը դրա կարիքը չի եղել։ Ուհ։ Եվ երբ որ 2020 թվականին սկսեց կորոնավիրուսը եւ իր հետ բերեց տոնտեսական տարբեր ճգնաժամային իրավիճակներ, այդտեղ մենք գթանք հնարավորություն այդ ճգնաժանի մեջ, իսկ հնարավորությունը հետեւյալն էր մենք պետքա փորձեինք բիզնեսներին օգնել, որտիսի իրենք պահպանելին իրենց տոկունությունը չհանձնվեին եւ կարողանային առաջ շարժվել Եյմ, եւ ընկերությունը հենց այդ գաղափարախոսությունը վերցրեց ու դրա համար մենք գտանք ամենակարևոր կետը իսկ ամենակարևոր կետը բիզնեսի համար դա իր վաճարկը շարունակական ապահովելն է այն ինչ որ ինքը առաջարկում է կապչունի ինչ ա վաճառում որ կարողնա ավելի շատ վաճառի ավելի հաճախ վաճառի ավելի բարձր գնով եւ ավելի արագ։ Ու հենց այդ ամենի չի արդյունքում ստեղծվեց ստամինան, որը որ առաջին կազմակերպությունն է, որ իրականացնում է վաճարքի outsorcing-ային ծառայություններ։ Outsorcing-ը արտապատվիրակում, այսինքն տարբեր կազմակերպություններ կարող են իրենց վաճարքի որևէ գործընթաց պատվիրակել մեզ։ Դա կլինի վերապատրաստումներ, դա կլինի ինչ-որ ważni stiegsman ashqatangner, zragrayn apahovman ashqatangner yev menk qarovanumenk et amen inch'e kazmagyerpel ner gortzengerneri hamar. Staminan hends barr nshanakmat okonut'yun, dimadrelu qarogut'yun yev hends menk mer staminan enk ports'um tal biznesnerin vorpesi irenk qarovanan tarber iravichaknerum, tarber chknajamayin iravichaknerum dimagravel et martar aravernerin u qarovanal stegtsel u sharunakel apavelen inch'vor irenk anumen. Եվ իհարկե այդ այդ ճգնաժամի մեջ մենք հաշվում ենք, որ կորոնավիրուսով պայմանավորված շատ բիզնեսներ սարեսնում էին իրենց զարգացման բոլոր են բյուջեները, որոնք որ նախատեսել էին կլինի դա աճի բյուջե, մարքեթինգի եւ այլն։ Սակայն գտնվել են իհարկե կազմակերպություններ, որոնք որ հասկացան, որ հենց իսկական ժամանակն է ներդրում անելու հենց այդ այդ ուղությամբ եւ կարողանալու ապահովել շարունակականություն։ Չնայած որ 20 թվականը բոլորիս հայտնի դեպքերի պատճառով իհարկե չես կարող համարել հաջող տարի, սակայն կարող եմ ասել, որ այդ դժվարությունները մեզ թույլ տվեցին եւ ոգնեցին, որպեսզի մենք ինքներս մեր սխալների, մեր ուղությունների վրա աշխատենք եւ արդեն 21 թվականից նոր կարելի է համարել, որ ընկերությունը նոր թափ առավ, նոր շնչ եկավ եւ կարողացանք հաղթարել բոլոր խնդիրները։ ըհը բարի Դարիեվաս Ֆրեյդը հայտի հոկեյային լուծաբան ասել է, որ եթե ազդում ես մարթու ենթագիտակցության վրա, ապա վերահսկում ես նրա warkagizը, ապա արդեն կարող ես թելադրել warkagiz ազդելով ենթագիտակցության վրա։ Նրա քրոջ worthin Bernesse-ը, որը հայտնի է որպես PR-ի հայր, <th>ացնում է այդ միտքը։ Ֆրեյդը շاؤنակում է մարդկանց ասել, հակառակն է նա <th>ացնում է որպեսի շահույթ հետապնդի, այսպես ասած։ Նա կարծում էր, որ դեմոկրատ Ամերիկայի հիմքում ընկած է լայն mass-աների գիտակցության վրա ազդելը։ Այսինքն դեռևս այս շատ հին ժամանակներից մինչիկ այսքան կարևոր էլ են գովազդը, մարքեթինգը, գիտական մակարդակում են կարևորել։ Մենք հիմա 29-րդ դարում, որքանով են կարևորում այդ ամեն ինչը, որքանով են լուրջ վերաբերվում այդ ամենին, որքանով են վերապատրաստում մեր կadrերին, որքանով են փորձում ազդել line massաների գիտակցության վրա, ամենալավ իմաստով։ Իհարկե, այդ հարցին պատասխանելու համար պետքա փորձել նաև հասկանալ հենց այդ բարերի իմաստը կամ այդ ուղությունները։ Նույն եթե վերցնենք Govalst բարը, դա հենց Govalov ազդելն է։ Ահա։ Էդ ի՞նչ է նշանակում։ Էդ նշանակում է, որ դա նորմալ է, որ դու կամ քո առաջարկվող լուծումներ եւ ծառայությունները պետքա որովե ազդեցություն ունենան մարթու գիտակցության եւ ենթագիտակցության վրա, որբիսի որոշումներ կայացվեն՝ տվյալ լուծումը ձեռբերելու եւ օգտվելու, օգտագործելու եւ դրա պահանջմունքը բավարարելու։ Մյուս կողմից պետքա ասեմ, որ մարքեթինգը, վաճառքը, PR-ը եւ բոլոր այն կոմունիկացիոն ուղղությունները, որոնցով որ արտադրողները շփվում են գնորտների հետ կամ վաճառողները շփվում են գնորտների հետ։ Կյանքի տարբեր փուլերում տարբեր էվոլյուցիաներ ա ապրել։ Իհարկե, այն ինչ որ ասում էր Ֆրայդը եւ այն ուղղությունը, որը որ դուք նշեցիք, դա նեյրոլեզվական ծրագրավորման NLP-ի մոտեցումն է, ինչը որ ներազդման, հա, գործիքներն որոնոր որ դու կարողանում ես որոշումների վրա ազդեցություն ունենալ։ Այստեղ պետք է ասեմ, որ մարդու որոշումների գայացման մեջ 60-65% -ը էմոցիոնալ է եւ հենց այդ էմոցիոնալ որոշումների մասին է հիմնական խոսքը գնում։ Չնայած որ ունենք մենք նաեւ ռացիոնալ ուղղություններ, որ մարդը հենց ռացիոնալ է որոշումներ կայացնում։ Իհարկե կան կազմակերպություններ Հայաստանում եւ կան ընկերություններ, որոնք որ արդեն շատ վաղուց շատ մեծ կարեավորություն են որոշ, տալիս եւ մարքեթինգի եւ վաճառքի եւ ճիշտ կոմունիկացիա ապահելու իրենց պոտենցիալ հաճախորդների հետ սակայն եթե համեմատենք ամերիկյան շուկաների եւ եվրոպական շուկաների ուղակի վիճակագրության համար կարամ ասեմ որ այսօր հայաստանում կազմակերպությունների 80-ից ավել տոկոսը իրենց ապրանքները կամ ծառայությունները գովազդելու կամ առսորակ վաճառքի ու մարքեթինգի բյուջե հատկացնում են 5-ից 7% համեմատության համար եվրոպական երկրներում այդ տիվը կարահասնի 17-ից 19% միջացել նրանքներում մինչև 22-23%։ դե ավել <տոշ> Եվստեղ ավելի շատ այս տոկոսայինության հետ մեկտեղ պետք է հաշվի առնել նաև ինքը ինչ, ինչ արտյունքա ապահովում։ Ահա։ Օրինակ շատ հետաքրքիր տենդենսա նկատվում, որ high businessmanների մեջ կապ կա տարիքի եւ հատկացված բյուջեի միջև։ Օրինակ 50-ից բարձր տարիքում գտնվող բիզնեսմենները, սեփականատերերը ավելի քիչ են հավատում մարքեթինգի վերջնական արդյունքին կան մի քիչ ավելի երիտասարդներ եւ այդ երիտասարդացումը ես մեծ ցույցում եմ որ ելելուա նայվ նրան որ մենք ինքներս հասկանանք որ եւ մարքեթինգի եւ վաճառքի ուղությունները սովորաբար բիզնեսի այն շարժիչն են շարժիչ որովհետեւ եթե եդ դու կոպրոդուկտը չես ներկայացնում կոպոտենցիալ գնորդին դա մարքեթինգն է եւ վերջին հաշվով դու ես վաճառում իրան այդ դեպքում կոբիզնեսը ը պետք է հաշկանալ, թե ինչ ինչ նպատակա հետապնդում։ Եթե եթե շահույցի էտապնդում, ապա ինչ։ Ահա, բարի, բայց կա նաև այս տեսակետը, որ Հայաստանում կան շատ գործատուներ, որոնք վաճարքի մասնակցեն ուզում, բայց չկա մասնակցի։ Այսինքն, այստեղ գալիս է հարց՝ լուրջ չեն վերաբերվում որպես մասնակիցություն վաճարքին։ Ինչն է այս շղության պատճառը, որ չկա մասնակցի։ <imitation> ոչ միայն Հայաստանում, այլ հետխորթային բոլոր երկրներում, կարելի ասել, վաճարքի ու վաճարքի մասնակիցների նկատմամբ մի քիչ բացական կարծրատիպեր կան, որովհետև դեր այդ ժամանակային սկսած վաճառողը, դա ավելի շատ ասոցացվում է մանիպուլյատորի, սպեկուլյանտի, ինչ որ խարդախ գործողության միջոցով ինչ որ արդյունքի հասնելու կամ համոզելու, ոչ պետական ապրանքները գնելու հետ եւ արդեն վստահությամբ պակաս ունեն։ Այո։ Թե տվյալ մասնակգետի եւ թե տվյալ մասնակցության վերաբերյալ ու մեր ընկերության առաքելություններից ելնել հենց նա է, որ մենք փոխենք այդ կարծիքը, նախ կոտրենք այդ կար շատիպերը եւ ձևավորենք նոր մշակույթ, որովհետեւ այո, ընկերությունները, գնալով ել ավելի են կարևորում վաճառքի մասնակգետերի աշխատանքը եւ ել ավելի են կարևորում նրանց դերը, որովհետեւ եթե վաճառողը վաճառքի մասնակգետը շատ չի վաճառում, аպա դեպքում էլի բիզնեսը կարող է լուրջ խնդիրներ ունենա։ Ինչ վերաբերվում է վաճարքի մասնագետների պահանջարկին, պետք է ասեմ, որ այսօր Հայաստանում վիճակագրության համաձայն IT ոլորտից հետո երկրորդ ամենապահանջված մասնագետները դա վաճարքի մասնագետներն են։ Եթե հետեւենք օրինակ աշխատանքի հայտարարություններին, յուրաքանչյուր 6-րդ հայտարարություն այսօր վաճարքի մասնագետի հաստիքի համար է պահանջարկը մեծ է այսօր Հայաստանում 12000-ից ավել վաճարքի մասնակիցներ կան, բայց միգուցե եւ այդքան էլ պահանջարկը։ Ու հետեւաբար մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք ոչ միայն գտնենք եւ կրթենք այդ մարդկանց, այլ նաեւ ապահովենք համապատասխան աշխատանքով։ Որովհետեւ վաճարքի մասնակիցները չնայած նրան, որ իրանք պահանջարկը մեծ է, շատ մարդ ու հասուցի, այսինքն կոմպետենցիաներ կան, որոնք որ դու պետքա ունենաս, որpիսի կարողանաս լավ աճարք անես։ Իսկ վաճարքը ինչա, դա երկու մարդ ու միջև գրագետ փոխաբերությունն է, որտեղ որ դու պետքա կարողանաս շարունակական վստահության մակարդակ բարձրացնել, որpիսի մարդը քեզ քո խոստմանը, քո լոծմանը հավատա եւ հետո նոր գնում կատարի։ Եվ հետեւաբար այդ տեղ անհրաժեշտ են կոնկրետ կոմպետենցիաներ զարգացնել մարդու, որը որ հեշտ process չի եւ դու պետքա պատրաստ լինես օրինակ անընդհատ չլսելու դիմացինին գողմես դու պետքա պատրաստ լինես անընդհատ merjum ստանալու դու պետքա կարողանաս այդ merjumները չերը տարանջատես չանձնավոր ես չմտածես որ դա իսկ դա շատ բարդ է մարթը չերից եւ այդ merjumներից շատ շատ հաճախ կոմպլեքսավորվում է եւ չի կարողանում ճիշտ աշխատի այդ չերի հետ իսկ մենք ասում ենք վաճարկը դա այդ չերը հավաքելով հասնել հայերին, իսկ այդ հայերը հեշ չեն գալիս, դու պետք է պատրաստ ունես 3-4 անգամ ավել չելես հաճախորդներից, կան, հա։ ըհը։ Կարծ ժամանակում բավականին գործընկերներ ձեռք բերեցիք, որոնց հետ ձեր համագործակցությունը շարունակական է, ինչը խոսում է վստահության մասին, այսինքն գոհ են զեզանից վստ아ում են մի քիչ խոսենք թե ինչ դաս ենք հասնել եք անցկացնում, ինչ է կանոն որ գոհ են մնում այսպես ասեմ։ Արդյունքը ինչպես են ըզկում իրենց վրա, որ շահունակական աշխատում են դասը։ Մեզ համար ըստ էության կամ մի կարևոր կետ՝ դա մեր հաճախորդների գոհունակությունն է։ Ինչի, որովհետև մենք աշխատում ենք արդյունքի վրա։ Մենք փորձում ենք արդյունք ստանալ, մենք փորձում ենք արդյունք ապահովել բոլոր մեր գործընկերների համար եւ ճապելյությունը մեր ամենակարևոր ասես հաշկանիչներից մեկն է մեր ընկերության, որ մենք ամենից ճապում ենք։ ըհը ճապում ենք, որpիսի հասկանանք, թե ինչքան արդյունավետ է, կամ ինչքան արդյունավետ չի։ Լինի դա վերապատրաստում, լինի դա դասընթացներ, լինի դա ծառայություններ, թե հենց բուն վաճարքի outsorcing, մենք մեր գործընկերների հետ խոսում ենք թվերով։ Ահա։ Թվերի լեզուն միշտ վստահություն է ներշնչում։ Ցանկացած բիզնեսմենի համար, որտեղ բիզնեսմենը նմանատիպ ծառայություններից օգտվելուց առաջ նախ եւ առաջ փորձում է հասկանալ, արդյոք այս գումարը ծախսել եւ դրա դիմաց ես ինչ արդյունք կստանամ։ Ահա։ Իսկ բիզնեսի ռեկովերացիա հիմնականում երեք բան է մտածում, ոնց իրա շահույթը ավելացնի, ոնց իրա ծախսերը կրճատի եւ ոնց իրա բիզնեսը ընդլայնի։ Ահա։ Եվ եթե մենք կարողանու ենք այդ երեք կետերից որևիցեւ մեկով իրեն օգտակար լինել, Այդտեղ արդեն վստահության մակարդակը կտրուկ բարձրանում է։ Եվ քանի որ վաճառքը դա շահույթի ավելացման ամենահիմնական ուղղություններից է, մենք փորձում ենք ճապելուցան միջոցով արդյունքին միտված լինելով եւ արդյունքի միտված գործ ուղություններ անելով, ապա ովել հաճախորդների գոհունակությունը եւ հետեւաբար նաեւ վստահության բարձր մակարդակը նանանավանդ հայաստանի նման փոքր շուկաներում երբ որ դու նմանատիպ ծառայություն ես մատուցում շատ կարևոր է հենց այդ արձագանքը հետադարձ արձագանքը գործընկերոջ որովհետեւ եթե դու հանկարծ մեկ գործընկերոջը ված սպասարկեցիր կամ ինքը գող ճեղավ արդյունքից դա շատ արագ տարածվում է եւ նանանավանդ մեր նման կազմակերպությունների վրա շատ մեծ ազդեցություն կարող ունենալ որովհետեւ մենք այսպես կոչված mass product չենք արտադրում այսինքն ինքը կատնամդերք չի կամ ինչ-որ առաջանրաժեշտության ապրանք չի որ մեկը չհավանի, ոչինչ դեռ միլիոն մարդ կա որ կարա հավանի։ Մեր շուկան շատ համանաֆակ է, բոլորը-բոլորին ճանաչում են եւ մեզ համար հաճախորդի գօնակությունը ամենաբարձր կարեւորության վրա է, որը պիսի մենք հանկարծ չունենանք որևիցե ինչ-որ մի դժգոհություն, որևիցե ինչ-որ մի խնդիր որովհետև այդ մեր հաջողության հիմնական գրավականն է։ Ձեր գործունեության մեջ շատ հատկանշական եւ կարեւոր է այն, որ ձեւավորեցիք կուլտուրա, գործատունների մոտ վերապատրաստել թիմին, ոչ թե փորձել հրաժարվել աշխատակցից մեկ այլով փոխարինելով, որը նույնպես գալույ է եւ լճանը, այլ ի օգուտ իրենց նաեւ վերապատրաստել ավելի պրոֆեսիոնալ, ավելի ուժեղ, ավելի տոկուն թիմ դարձնել։ Իհարկե, ես նախ ասեմ, որ մրցակցությունը ինք համա շատ ոգևորիչ ու շատ կարևոր գործոնա բիզնեսի մեջ, որովհետեւ ձեր խոսքի սկզբում դուք նշեցիք, որ երբ որ դուք նոր եք հիմնադրվում, նմանատիպ գործունեություն չկար ծավալող կամ կային միայն ինչ-որ մի mass-ով, օրինակ 10 ընդհանացների mass-ով կամ խորհրդատվության mass-ով, բայց բիզնես մոդելի տեսանկյունից մենք առաջինն ենք։ Ու հիմա իհարկե շուկայում արդեն նկատվում են տարբեր կազմակերպություններ, ովքեր որ նույնանման ծառայություններ են մատուցում, ինչին շատ է ողքեւորում, այդ նշանակում է, որ շուկայում մենք ոչ միայն ձևավորել ենք պահանջարկ նաև մյուսների համար, այլ այդ մշակույթը փոխելու գործընթացը մեր մրցակիցները եւս մեզ, այսպես ասած, օգտակար են լինում եւ միգուցե menk-ը իրենց, եւ մենք կարողանու ենք այդ շուկան ձևավորել, իսկ ամենասկզբում մենք Եթե for խոսում ենք ու պատմում ենք մեր գաղապառների մեր լոցումների մասին, շատ ավարտ չէր պատկերացնում թե ինչի մասին է խոսքը։ Ուհ։ Եվ իհարկե, դա շատ-շատ դժվար է, որովհետև մի բանა, երբ որ դու արտադրում ես կամ ստեղծում ես մի բան, որը որ բոլորին որ, հայտնի է, և, և դեղ, դու ուղակի մրցում ես այդտեղ քողորակում։ Մի բանա, երբ որ դու բոլորովին նոր ինչ-որ գաղապառներով մտնում ես և մարդկանց լոցումները սարաչարկում, իսկ այս դեպքում շատ-շատ դժվար է, որովհետև դու գործ ունես մարդու ինչ որ նոր փոփոխությունների հետ ինչը ախտարելը շատ դժվար է լինում սակայն ասեմ որ իր ուրախությունից իհարկե եւ իր ուրախություն մեր բոլոր գործընկերների մենք այդ բոլորով միասին կարողացանք ստանալ այսինքն եւ մեր գործընկերները եկան մեզ ընդառաջ եւ մենք որոշ հարցերում ընդառաջ գնացինք որպեսզի կարողանանք համընդհանուր արդյունք ստանանք եւ նույն հենց վերապատրաստումները իհարկե վերապատրաստումները մեր բիզնեսի միջուղն են մենք ալջուղերել ենք իրականացնում, բայց վերապատրաստումների թեմայով առանդարձ կատարելով, օրինակ մենք հասել ենք մի հատ ունենց կետի, որ հիմա մենք աշխատում ենք օրինակ կենտրոնական բանկի հետ, որտեղ որ երբեք ոչ մեկ ոչինչ չի վաճառել ու չի էլ վաճառելու։ Սակայն մեր գաղափարախոսությունը այնպեսին է, որ մենք ասում ենք վաճառելու հմտությունները պետք են բոլորին, անկախ նրանից, թե դու ինչով ես զբաղվում որովհետև դու սկզբից վաճառում ես քո սեփական մտքերը, գաղափարները, կարծիքը ինքդ քեզ ներկայացնելը, դա նույնպես վաճառելա։ Եվ այդ այդ գաղափարախոսությունը կենտրոնական բանկին դուր եկավ այն առումով, որ դա նաև կնպաստի միջանձնային կոմունիկացիաների զարգացմանը, կնպաստի թիմերի իրար հետ աշխատելու ռեկավար եւ ստորադաս այս կոմունիկացիայի արդյունավետությանը, ու այդ էքսպերիմենտը հաջողեց, որովհետև մենք արդեն 50-ից ավել տարբեր բնագավառի, ասենք, ֆինանսական վերլուծաբաններ, բիզնես վերլուծաբաններ, գնումների մասնագետ, հաշվապահ, edgeer տարբեր մասնագիտության տեր մարդիկ այդ վաճարքի հմտությունները իրենց զարգացնելով կարողանում են շատ արդյունավետ կիրառել իրենց աշխատանքներում։ Էլի նշեմ, որ չնայած ոչինչ չեմ վաճառում իրենք, երբեք, երբեք չենալ վաճառը։ Այսինքն, այստեղ այտը գալիս մի հատ շատ կարևոր հանգամանք, որ վաճարքի ունակություններ զարգացնելը Պետք է ոչ միայն վաճարքի մասնագետներին կամ վաճարքով զբաղվող անձանց, այլ բոլորին։ Լինես դիզայներ, նկարիչ, պրոդյուսեր, ինչ, աթամնաբույշ, հաշվապահ, ի՞նչ բնագավառում էլ որ աշխատում ես, միևնույն է ինքդ քո մտքերը, քո մասնագիտական ունակությունները վաճարելու, քո տեսակետը, քո ցարտիկները վաճարելու առանրաժեշտություն ես ունենում, կամ եթե դիմացին է քեզ ինչ-որ հարցում, ասում ա ոչ, մերժում ա համակարծիք չի։ Ոնց ես աշխատում այդ մարթու հետ, որ կոնֆլիկտից խուսափես եւ կարողանաս կոմոդացում կամ կո տեսակետներ հայտնել։ Դրանք բոլորը վաճառելու եւ կոմունիկացիայի հմտություններ են, որոնք որiyev մենք սովորեսնում ենք։ Բարի։ Վերջերս Ամերիկայի միացան նահանգներում է գտնվում, եթե անձնական չեր ձեր այցը եւ գործնականեր, կարող է ինչ որ նորություն կա, այնտեղ է հիմնադրում ստամինա կամ, չգիտեմ։ Այսի գործնականներ միացան նահանգներում եւ Նյու Յորքում եւ Los Angeles-ում mm -hmm. տարբեր հանդիպումներ եւ քննարկումներ ունեցանք այնտեղի բիզնեսմենների հետ mm -hmm. եւ ամերիկացի բիզնեսմենների mm -hmm. եւ հայ գործարարների։ mm -hmm. Ի ուրախությունից կարող եմ ասել, որ ինք շատ տպավորիչ էր, mm -hmm. մասնավորապես Los Angeles-ում բնակվող մեր հայրենակիցների տարբեր բիզնես գաղափարները եւ իրենց տարբեր բիզնեսները, որովհետեւ հանդիպեցի էնպիսի բիզնեսների, էնպիսի գործունեությունների, որոնք որ ինքս երբեք չէի լսել։ Իսկ այդ առումով շատ կարևոր էր ֆորսի փոխանակումը, եւ մենք հիմա էլ ընդդերից ունենք արդեն գործընկերներ, որոնց հետ համագործակցում ենք եւ փորձում ենք նաեւ մեր գիտելիքն ու ֆորսը փոխանցել իրենց բիզնեսների զարգացման համար։ Ու իհարկե այդ հաջող հանդիպումները քննարկումները հիմք հանդիսացան, որտիսի մենք լրջորեն մտածենք ընդդեմ մեր ընկերության մասնաճյուղը հիմնելու ու այս տեղի թիմով, այսինքն այս տեղի թիմը մեծացնելով եւ Հայաստանում նոր աշխատատեղեր ծացնելով կարողանալ ապահովել ամերիկյան շուկայում տարբեր գործունեություններ ու այդ առումով հատկանշականը նաեւ այն որ մենք փորձում ենք ոչ թե տեղափոխել բիզնեսը Հայաստանից Ամերիկա, այլ ընդհակառակը փորձել Ամերիկայից եւ աշխարի տարբեր երկրներից այն գումարները, որոնք որ իրենք ծախսում են իրենց բիզնեսների Ա, համար, ծախսեն մեր միջոցով եւ այդ գումարները հոսեն դեպի Հայաստան։ Այդ Հայաստանը հոսում են շատ տարբեր խողովակներով՝ հարկերի տեսքով, աշխատակիցների ավելացման տեսքով, իհարկե, տարբեր ուղություններով, տարբեր հավելյալ ծախսեր անելու տեսքով եւ ինձ համար է շատ կարեւոր, որ մենք կարողանանք ոչ թե մենք ինքներս գնանք դուրս, այլ այդ դրսի այդ ամբողջ հնարավոր կապիտալը եւ ներուժը բերենք եւ օգտագործենք Հայաստանում։ Շատ լավ, ինչպեսին եք ապատկերացնում Հայաստանի հատկապես տնտեսությունը, ինչպեսին եք ուզում տեսնել ավելի շատ, որի համար այսպես ձեր ներդրումն ունեք, մեծ ներդրումն ունեք, ձեր երազած Հայաստանը։ Դա բավական հետաքրքիր հարց է։ Ին՝ պատկերացրած Հայաստանում բիզնես տեսանկյունից իհարկե կարող եմ ասել, որ որովհետեւ ես որ խոսում եմ բիզնեսի մասին, ին պատկեր асоցիացիայի Հայաստանի բիզնես համայնքը եւ գործարարները, ես շատ-շատ ուզում եմ եւ ամենից անելու եմ դրա համար, որբիսի բոլորը ունենան համապատասխան գիտելիք, համապատասխան հմտություններ եւ համապատասխան կամք ու ցանկություն՝ չդադարել աշխատելու, շարունակելու ստեղծել հավելյալ արժեք, կանք ճառնելու ոչ մի դժվարությունների առջը, իսկ այն խոճնդոտները որոնք որ կան լինում են շարունակական իմ խորին համոزبման պետք խոճնդոտների հաղթարման միակ գրավականն է շարունակ կրթվելնա շարունակ զինվելնա նորունակություններով նոր գիտելիքներով նոր հմտություններով որովհետև եթե դու շարունակում ես սովորել ու հետ չմնալ այսպես ասած process-ներից դու ինքդ կարողանում ես կո սովորածը կիրառել բիզնեսում իսկ ինչքան դու նորարարություն ես կիրառում բիզնեսում ənքան դու ունես վոր չհնարավորություններ շատ շատ լավ արդյունքներ գրանցելու ինձ համար թերևս ամենակարևոր բանը բիզնեսի մեջ դա շարունակական գիտելիք ստանալն է շարունակական կրթվելն է ու այդ ամենը պետքա սկսի հենց բիզնեսի սեփականատիրոջից ոչ թե դե ինքը ասի որ ես ամեն ինչ գիտեմ ու essay-ը վերջ այլ ընդհանրապես ինքը իր օրինակով ցույց տա թե ինչքան կարևոր է շարունակական կրթությունը օրինակ ես ինքս դա եմ տեսել երբ որ ես աշխատում էի տարբեր կազմակերպություններում իարեք միշտ չի եղել որ այդպես ա եղել, բայց այն այն ներկայացումն հիմնական որտեղ որ աշխատում է, ես միշտ մեր տնորենից տեսել եմ, մեր ցեփակարանը տիրոջից տեսել եմ թե իրենք ինչ կան են շարունակում սովորել։ Կարողա լիներ որ ամիսով աշխատանքը ཐողեր մեկներ Լոնդոն, իրա օրինակ EMB-ը անելու ավարտելու եւ այդ ոնց ասեմ, շատ կարեւոր է մշակութային տեսանկյունից, որ դու հենց այդ կուլտուրան ձևավորես քո բիզնեսում, քո շրջապատում կոմոտեսումներ որ ոչ մեկ չմտածի որ, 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 որ ինքը սովորելու տեղ չունի։ Ատենց մի բանկա չէ, թե ասումա դու գտնվում ես մի սենյակում, որտեղ ամենախելոքը որ դու ես, ուրեմն դու սխալ սենյակում ես։ Եվ այդ այդ սենյակները պետքա միշտ առանջատել։ Հենց դու տեսար որ դու այդ այդ սենյակում ես, որտեղ ամենախելոքը դու ես, ուրեմն սենյակդ փոխելու ժամանակն է։ Ուրեմն դու պետքա գնաս մի հատ ընտեղ, որտեղից որ դու կարողանաս սովորել։ Իսկ նույն Ամերիկա մեկնելը իմից սենյակը փոխելու նաև նպատակ էր հետապնդում, որովհետև ես ինքս էլ փորձեի նոր ինչ-որ մոտեցումներ հասկանալ, փորձեի շփվել ավելի մեծ շուկաներում աշխատող բիզնեսների մեջ, դա էլ հավելյալ գիտելիքի եւ փորձի փոխանակում է։ Շնորհակալ եմ, ղեկ։ Շնորհակալություն։ Krohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհաղթ Ինը։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։